Ամուլսարի ծրագիրը Հայաստանում ամենախոշոր ներդրումային ծրագրերից մեկն է լինելու։ Այս ծրագրի զարգացման համար իրականացվելու է ավելի քան 400 միլիոն դոլարի ներդրում, ապահովելու է ավելի քան 500 աշխատատեղ։ The main shareholders of Lydian International are Lydian International-ի հիմնական բաժնետերերն են Վերակառուցման և զարգացման եվրոպական բանկը և Միջազգային ֆինանսական կորպորացիան, որը Համաշխարհային բանկի խմբի անդամ է, ինչպես նաև մի շարք ինստիտուցիոնալ և անհատ բաժնետերեր Ավստրալիայից, Կանադայից, ԱՄՆ-ից և Եվրոպայից, ներառյալ Մեծ Բրիտանիան։ Australia, Canada, United States and Europe, including United Kingdom. Այն հանգամանքը, որ Գեոթիմը հանդիսանում է Lydian International բաց բաժնետիրական ընկերության դուստր ձեռնարկությունը, որը գրանցված է Տորոնտոյի բորսայում, արդեն իսկ երաշխիք է, որ այս ծրագիրի տնտեսական օգուտներ կբերի Հայաստանին, լինելով բաց և թափանցիկ, պատասխանատու հարկատու և օրինակելի գործատու։ Because we are publicly traded on the Toronto. Քանի որ մենք ցուցակված ենք Տորոնտոյի ֆոնդային բորսայում, ընկերությունը մասնավոր չէ։ Այն բաց բաժնետիրական ընկերություն է և բոլոր ցանկացողները կարող են գնել բաժնետոմսեր։ Wants to buy shares can buy shares. Գեոթիմում աշխատում են հայաստանյան և օտարերկրյա բարձրակարգ մասնագետներ, երկրաբաններ, լեռնային մասնագետներ, բնապահպաններ, քարտեզագրողներ։ Մագիստրատուրան ավարտելուց հետո անմիջապես ընդունվել եմ Գեոթիմ ընկերություն։ Ամենակարևորը, որ իմ համար է, հենց իմ մասնագիտությունով եմ աշխատում։ Սա նոր փորձ է իմ համար և այստեղ աշխատող երիտասարդների համար։ Մենք արդեն իսկ ապահովել ենք զգալի քանակով աշխատատեղ շրջակա համայնքների բնակչությանը, ինչը նկատելի առաջընթաց է տնտեսական և սոցիալական կյանքում ազդակիր համայնքների։ Ամբողջ երկրով մեկ երկու կարևոր պրոբլեմներից մեկն է մարդկանց զբաղվածությունը և միգրացիան։ Our social team has done a great job to date. Մեր սոցիալական ծրագրերի բաժինը Գորայքի, Գնդևազի և Սարավանի բնակիչների հմտությունների հաշվառման աշխատանք է իրականացրել։ Համայնքներում առկա շատ հմտություններ կիրառելի են հանքում, բայց հանքին անհրաժեշտ շատ մասնագիտություններ պարզապես գոյություն չունեն համայնքներում։ The specialised skills will be ones that we will Այս բացը կփորձենք լրացնել երկու տարբերակով։ Առաջին, ուղարկենք մարդկանց վերապատրաստվելու արտերկրում և երկրորդ կարճաժամկետ պայմանագրային հիմունքներով կներգրավենք փորձառու արտասահմանցի մասնագետների, որոնք կփոխանցեն գիտելիքները տեղացիներին։ To transfer knowledge. 2 տարի առաջ այստեղ ապրում էր 95 ընտանիք։ Այսօր արդեն 115 ընտանիք է այստեղ։ Եվ ավելին, կողքի գյուղերից, կողքի շրջաններից, ասենք օրինակ Գորիսից, տարբեր տեղերից մարդիկ գալիս են տան գներն են հարցնում։ Մեր գյուղի համարյա 50%-ից բարձր մարդիկ տեղափոխվում էին Ռուսաստան, Երևան։ Հիմա մեր ժողովուրդը նորից վերադարձել է գյուղ։ Ես ինքս իմ տղայի հետ քաղաք էին գնացել, հետ ենք եկել։ Ամուսինս և տղաս աշխատում են Գեոթիմում։ 2011 թվականին տղաս ընդունվել է Երևանի պետական համալսարանում երկրաբանական ֆակուլտետ և այս պահին ուսանողական վարձը փոխանցում է Գեոթիմը։ Ես տնկիներ եմ մշակում, ունեմ 4 աշխատող, շատ գոհ են աշխատանքից, օրավարձ 4000 դրամ։ Գեոթիմ ընկերության սոցիալական ծրագրերի հիմքում ազդակիր համայնքների կայուն զարգացումն է։ Իսկ կայուն զարգացում ասելով մենք հասկանում ենք գյուղատնտեսության, անասնապահության զարգացում, ամենակարևորը տեղի ռեսուրսների, մարդկային և բնական ռեսուրսների ամենաէֆեկտիվ, ամենաարդյունավետ օգտագործմամբ։ Եվ ունենք մի շարք ուրեմն պլաններ առաջիկա տարիների համար։ Այդ թվում և այս երեք գյուղերում, այսինքն Գորայք, Սարավան և Գնդևազ, և ուրեմն պլաններ ունենք ավելի մեծածավալ Ջերմուկի և Կեչուտի հետ։ It's important to know that being a responsible miner means compliance with Կարևոր է իմանալ, որ պատասխանատու հանքարդյունաբերությունը ենթադրում է գործունեության համապատասխանեցում որոշակի կանոնների և օրենքների, ինչպես նաև միջազգային լավագույն փորձին։ Մենք նպատակ ունենք գործելու ՄԱԿ-ի մարդու իրավունքների հռչակագրի, միջազգային ֆինանսական կորպորացիայի կատարողական չափանիշերի և արդյունահանող արդյունաբերությունների թափանցիկ գործունեության նախաձեռնության շրջանակներում։ Performance standards, the ETI initiative, etc. If you compare to what it was Նախկինում, օրինակ, Հյուսիսային Ամերիկայում մոտ 40 տարի առաջ հանքարդյունաբերությունն ուներ վատ համբավ։ Աստիճանաբար, սակայն Ամերիկայում կամ նախկին Խորհրդային Միությունում, կարծում եմ, աճեց տեղեկացվածությունը եւ գիտակցումը, որ արդյունաբերությունը հնարավոր է եւ պետք է պատասխանատու կերպով իրականացնել, եւ որ հանքարդյունաբերությունը կարող է նաեւ ներդրում ունենալ մի շարք խնդիրների, այդ թվում բնապահպանական, սոցիալական, տնտեսական, հարկային եկամուտների առումով։ Lydian International-ը եւ Geoteam-ը ուզում են ցույց տալ, որ ծրագրի հենց սկզբից հնարավոր է այն ճիշտ իրականացնել։ You can do it right. Lydian International-ը հավատարիմ լինելով կիրառելու միջազգային լավագույն փորձը եւ ունենալով այնպիսի բաժնետերեր, ինչպիսիք են միջազգային ֆինանսական կորպորացիան եւ Եվրոպական զարգացման բանկը, հանձն առավ եւ կատարեց մի գործընթաց բնապահպանական եւ սոցիալական ազդեցությունների գնահատում, ներգրավված բոլոր փորձագետները, մասնավորապես Wardell Armstrong International եւ Golder Associates կատարել են համապատասխան հաշվարկներ, հետազոտություններ, ուսումնասիրություններ, կենսաբազմազանության, ջրերի, հողերի, օդի հետ կապված բոլոր ռիսկերը բացահայտված են, գնահատված են, համապատասխան միջոցառումները նախագծված են։ Geoteam-ում աշխատում եմ արտասահմանյան եւ հայաստանյան մասնագետների ղեկավարությամբ եւ այսքան կարճ ժամանակում հասցրեցի շատ բան սովորել բնապահպանության մասին եւ փորձ ձեռք բերել։ Եւ ես տեսնում եմ ինչ պատասխանատվությամբ են նրանք վերաբերվում իրենց գործին եւ որ ամենակարևորն է ինչ լրջությամբ են հետևում շրջակա միջավայրին։ One of the major potential issues of mine operations. Հիմնական պոտենցիալ խնդիրներից մեկը, որ հանքային ծրագիրը կարող է ունենալ, դա թթվային ապարների դրենաժն է, երբ բաց ապարները թթվային արտադրություն են ունենում, որ կարող է պոտենցիալ վտանգ ներկայացնել բնության համար։ Մենք կանխարգելիչ քայլեր ենք ձեռնարկել այս ուղղությամբ։ Միջազգային Golder Associates փորձագիտական ընկերությունը մեր պատվերով մի շարք հետազոտություններ է իրականացրել՝ պարզելու համար լավագույն կանխարգելիչ միջոցառումները, որ մենք կարող ենք ներառել նախագծման և շահագործման ընթացքում։ Հայաստանի Հանրապետությունում առաջի անգամ կիրառվելու է ոսկու կորզման կույտային տարրալվացման եղանակը։ Պոչամբար իր տեխնոլոգիական գործընթացի մեջ չի նախատեսվում, չկա ընդհանրապես։ Ամենակարևորը, որ ճարտարագիտական նախագծի մեջ մի սկզբունք է որդեգրվել՝ զրո արտահոսք։ What we intend to demonstrate. Մենք ուզում ենք ցույց տալ, որ հանքարդյունաբերությունը կարող է պատասխանատու կերպով իրականացվել։ Բոլոր պոտենցիալ ազդեցությունները հնարավոր է նախապես հաշվարկել և կանխարգելիչ միջոցառումներ իրականացնել։ Մեր ընկերությունը ունի թե մասնագիտական փորձը, թե գիտելիքը ապահովելու, որ Ամուլսարի ծրագիրը լինի բնապահպանական և սոցիալական առումով պատասխանատու ծրագիր, որից կշահեն թե պետությունը, թե շրջակա համայնքները։ That benefits the country and the community.